ձեր ամբողջ խմբակցությանը ես արդեն կոչ եմ անում, հագեստացեք մի հատ։ Կանեմ այն ինչ որ կուզեմ։ Տիրություն արեք։ Շահունակեք, պարոն Աշա, կարամ։ Թուրք գործընկերոջ հետ բանակցություններից նոր վերադարձած Ռուբինյանը հունից դուրս եկավ հայրենի խորհրդանում։ Գրքերը սկսեցին թեժանալ, երբ ընդդիմադիր պատգամավոր Ագնես Ախամոյանը հիշեցրեց, որ Ռուբինյանին խորհրդանում ազդեցության գործակալ էին անվանել։ Ստեղ որևէ մեկը կա, որ կարող ասենց կանգնի ու իմ դիմաց ասի, որ ես ազդեցության գործակալ եմ։ Ի պատասխան դրա ես կարող եմ մոռանալ իմ ամբողջ համբերատարությունը, ամբողջ բարեհամբերությունը։ Եվ ինչ ասեմ, ասեմ կամ անեմ բաներ ձեր հետ։ Կփորձեմ արխային, ու սրանից հետո իմ հետ դույով չխոսաս։ Պարոն Ռուբինյան, չհամարցակվեք սպառնալ մեզ, չհամարցակվեք սպառնալ այն ընդդիմությանը, որը հարցադրումները բարձրացնում։ Սրանք են ձեր ամուր նյարդերը, այս նյարդերով էր գնում թուրք բանագնացի ներկայացուցիչի այդ բանակցությունների։ Մարդուն այսպես փորձել պիտակավորել հեղափոխության կամ որևէ այլ ժամանակաշրջանում որևէ երկրում գտնվելը վերել կապել ազգացության գործակալության հետ, դա նույնն է, ինչ որ մեկի ազգանունից ելնելով նրան կապել գործակալ լինել չլինելու հետ։ Եվ խնդրում եմ ձեր շուրջը նայել և ազգանունների մեջ կարող է հանկարծ կասկածելի ազգանուններ հայտնաբերեք։ Արշակյանի հաջակցություն Ռուբինյանի ելույթում ընդդիմադիրներին ուղված այս ակնարկն էլ դարձավ վեճի բում պատճառը։ Մինչ սա Ռուբեն Ռուբինյանը հումորով էր արձագանքում իրեն ուղված հարցերին։ Կառուցողական մթնոլորտում է անցել Հայաստանի և Թուրքիայի հատուկ բանագնացների հանդիպումը։ Ինչ նկատի ունեին երկու երկրների արտգործնախարարությունները կառուցողական մթնոլորտ ասելով։ Նկատի ունեն կառուցողական մթնոլորտ։ Այդ ընթացքում ոչ դեղին Ժիգուլի չի անցել կողքով։ Իսկ երբ ու ինչ պայմաններում էին Հայաստանն ու Թուրքիան համաձայնության եկել հատուկ բանագնացներ նշանակելու հարցի շուրջ։ Նախ հատուկ բանագնաց չի, հատուկ ներկայացուցիչ։ Հետո էլ պնդեցին իշխանականները, թուրքական կողմեր հրապարակային հայտարարությամբ առաջինը խոսել ներկայացուցիչ նշանակելու մասին, Հայաստանն էլ արձագանքել է։ Ոչ, դեկտեմբերի 13-ին Թուրքիայի խորհրդարանի լիագումար նիստում բյուջեի քննարկման ժամանակ Չավուշօղլուն ասել է, մենք շուտով հատուկ ներկայացուցիչներ կնշանակենք փոխադարձության սկզբունքով։ Ամբողջ այս գործընթացում թուրքերը եղել են իրենք թելադրողը։ Իշխանականները նաև Ռուսաստանի միջնորդությունը մատնանշեցին, ընդդիմադիրներն էլ նորից հակադարձեցին, հիշեցնելով Էրդողանի խոսքերը, թե Փաշինյանը Վրաստանի վարչապետի միջոցով է փորձել կապի դուրս գալ իր հետ։ Դուք տեղյակ եք պատգամավորներ իշխանական, որ Վրաստանի վարչապետի միջոցով Նիկոլ Փաշինյանը ձեռք է մեկնել Թուրքիային։ Չլներ Էրդողանը, որտեղից էիք տեղյակ լինելու։ Ռուբեն Ռուբինյանը ոչ թե որպես ԱԺ փոխնախագահ, այլ որպես Թուրքիայի հետ բանակցություններում, ինչպես ինքն է նշում, Հայաստանի հատուկ ներկայացուցիչ, Մոսկվա է գործուղվել ազգային ժողովի նախագահի կարգադրությամբ խորհրդանի բյուջեի հաշվին։ Բայց ինչո՞վ պետք է մեկնել։ Այսինքն ինչ պիտի ծրարով փող ստանայի, գնայի Տոմսարնեի, գնայի բյուջեի փոփոխերով եմ մեկնել, բայց հատուկ ներկայացուցիչ պետության կողմից բանագնացը ներկայացված եւ ըստ այդմ բանագնացի գործողման ծախսերը նույնպես պետությունն է օգում։ Իսկ ինչ իրավական ակտով է ազգային ժողովի փոխնախագահ բանագնաց նշանակվել, հարցին այդպես էլ պատասխան չտրվեց։ Ազգային ժողովը լիազորել է արդյոք ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանին բանագնացի իբրև Հայաստանի Հանրապետության անունից բանակցություններ վարել Թուրքիայի հետ։ Ազգային ժողովի խորհրդում այդ հարցը քննարկվել է, որ գործողում է Ռուբեն Ռուբինյանին Թուրքիայի հետ բանակցություններ վարելու։ Ռուբեն Ռուբինյանի գործողման ծախսերի աղբյուրը հայտնի է, իսկ ում հաշվին է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ բիզնես դասով միացյալ նահանգներ մեկնել նրա կինը, հարցրեց Արեք Նազմանուկյանը։ Այս իշխանության տարբեր ներկայացուցիչներ մի պահ PR-ի և դեմագոգիայի շրջանակներում այլ երկրներ էին մեկնում էկոնոմ դասով։ Ես երկու օր առաջ էկոնոմ դասով եմ հետ եկել Երևան Տիկի Մանուկյան։ Գալովորակարգին, դրանում այդպես էլ չներառվեցին ընդդիմադիր Հայաստան խմբակցության երկու նախագծերը, դրանցից մեկը դեռևս որևէ օրենքով չկարգավորված ոլորտին է վերաբերում բազմազավակ ընտանիքների աջակցությանը։ Ընդդիմության նախագծին դեմ քվեարկեցին իշխանականները։ Խոսքը գնում է գործող իրավակարգավորումների
կարգավորումներին, առաջարկվող կարգավորումների հակասության մասին։ Այս դեպքում չի կարող նախագիծը ստանալ դրական եզրակացություն։ Ես կարծում եմ, խնդիրը այդ տեխնիկականի մեջ չի։ Խնդիրը ավելի բովանդակային է։ Պարզ հարցադրում, հիմա դուք ուզում եք բազմազավակ ընտանիքներին աջակցեք, թե ոչ։ Սահմանազատման ու սահմանագծման մասին Հայաստան խմբակցությունը դեռ նախորդ նստաշրջանում լսումներ էր կազմակերպել, հայտարարության նախագիծ մշակել, այն բերել լիագումար նիստեր, բայց ԿՊԱ-ականներից մերժում ստացել, այն նույնիսկ կորակարգում ներառելու համար։ Հետո լրամշակված տարբերակով արտահերտ նիստեր գումարել ընդդիմությունը, որին չմասնակցեց իշխանությունը։ Նոր նստաշրջանում նախագիծը նորից չներառվեց օրակարգում նույն պատճառաբանությամբ, թե ներքաղաքական է ու կառավարությունը քննադատող։ Դուք բացառապես հետապնդում եք ներքաղաքական նպատակ օգտագործելով արտաքին քաղաքական խնդիրներ։ Լավ, այդ դեպքում կարաք իսկ բացատրեք, այլ պարլամենտը ինչի համար է, եթե այս դահլիճում չպետք է քննարկենք այս հարցերը։ Եթե ներքաղաքական ինչ-որ բառապաշար կա, որը ձեզ թույլ է տալիս նման եզրահանգման կա, առաջարկ ներկայացրեք։ Ընդդիմությունը վստահ է, որ նախագծերին դեմ քննարկողները միայն մեկ շարժառիթ ունեն, որ դրանց հեղինակն իրենք չեն, այլ ընդդիմադիրները։ Անայթովանցյան, Երկին, այսօր։